ինքը որոշակի զիջումներ էլ տեսնում ենք, որտեղ նախ ինքը ձախողել է ինչու՞մ, եթե կհամաձայնեք երևի Տիկին Աղաջանյան, երբ որ սկզբում գնում էր, այդ ԿՊԱ-ականները բոլորը լցված, հիմա տեսնում ենք, որ չկա այդպիսի բան, 1-2 ԿՊԱ-ական է մնացել իր շուրջը, իբրիդեպ մամուլում էլ գրեցին, որ դժգոհություն է հայտնել, որ այդ ինչպես է, որ Աննան չի գնում, չի մասնակցում, բայց իրենց պարտադրում են գնալ, այդ բարձրաստիճան ԿՊԱ-ականների մասն է խոսքը։ Հիմա իրենց հույսը մնացել են կոմունալների աշխատակիցները, մնացել են, չգիտեմ, Վեդիալկոյի աշխատակիցները, այսպես նրանց պարտադրում են, որ դուք պիտի վարչական ռեսուրս։ Այո, ընդհանրապես դա է մնացել, ես երեք ասեցի, որ եթե ժամանակին ոգևորված Նիկոլն ասում էր Սերժ Սարգսյան, դուք իրավիճակին չեք տիրապետում, հանգիստ կարելի ասել Նիկոլ դու էլ չես տիրապետում, որովհետև դու իրոք մնացել ես միայն այդ վարչական ռեսուրսի հույսին, եւ մեկ էլ են պարետների, որ 500,000, 600,000 գումար ես տալիս, փողոցից բերած մարդիկ, որոնք ընդհանրապես մի հարցազրույցով բացարձակ ոչ պրոֆեսիոնալներ եւ կրթություն չունեցող